Քոննա ողջ փառքը, դու ես եկեղեցու գլուխը, դու ես եկեղեցու Տերը Հիսուս։ Շարժվիր այսօր։ Շարժվիր Տեր, քո տան մեջ։ Բացիր մարդկանց սրտերը, կպիր զորացրու Տեր, մաքրիր, սրբիր Տերի մարքա, ուժ տուր ու կանգնեցրու Տեր, քո զավակներին Տերի մարքա, թող ամեն մեկ այսօր այստեղից գնա, խոսքով լցված, զորությունով լցված, քո շնորհքով լցված։ Հիսուսի անունով ենք աղոթում։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Ավակները մի փոքր լսել են, այն ինչ կասեմ, բայց ես ուզում եմ այսօր խոսենք մի բանի մասին, որ Աստված, մենք գիտեք, մենք մտածում ենք Աստված գործում է։ Այո, Աստված գործում է, ինչ որ միտեղ, Հովարտուրի կյանքում, Երևանում, չգիտեմ, ինչ որ ծառայողների կյանքում միջոցով։ Ես այսօր ուզում եմ խոսել, ես այսօր խոսքս վերնագրել եմ, Աստված գործում է քո մեջ իր ներգործության զորությամբ ու քո միջոցով։ Երբ որ մենք աղոթում ենք, սիրելիներս, երբ որ շատերը աղոթում են, իրանք աղոթում են, որ Աստված գործի ընդեղ, ինչ որ միտեղ, դու ինչ որ բան արա։ Հա? Բայց Աստված գործում է քո մեջ ու քո միջոցով։ Սա շատ կարևոր է։ Եթե մենք չհասկանանք Աստծո ներգործությունը մեր մեջ, մենք չենք տեսնի Աստծո ներգործությունը մեր միջոցով։ Ու մենք երբևիցե չենք տեսնի Աստծո ներգործությունը մեր աղոթքի միջոցով։ Ինչի շատերի աղոթքը չի պատասխանվում, որովհետև Տեր Աստված դու այն քաղաքում խնդրում ենք, որ այնինչ բան անես։ Ու ես կարծես թե այդ աղոթքի մեջ մաս չունեմ գործողություն։ Բայց մենք այսօր մի քանի շատ խոսք չենք նայի, մի քանի հետաքրքիր խոսք կնայենք, որ Աստված գործում է, Աստծո զորությունը ներգործում է քո մեջ։ Աստված ուզում է գործի քո մեջ։ Աստված ուզում է գործի քո միջոցով։ Ամեն։ Պատկերացրեք սիրելիներս, որ մեր կյանքը մի ֆիլմ է։ Բոլորս, ամեն մեկիս կյանքը մի ֆիլմ է։ Ինչքան մարդ կա, այդքան սցենար ունի Աստված։ Աստված ունի սցենար Արմենի կյանքի համար, գրած սցենար է։ Արևիկի կյանքի համար, Հայկի կյանքի համար, իմ կյանքի համար, Սոֆայի կյանքի համար։ Աստծո խոսքը ասում է, իմ ձեռքի օրագրում գրված են ձեր բոլոր օրերը։ Այդպես է Աստծո խոսքը ասում։ Այսինքն Աստված մեր համար սցենար ունի։ Ու մենք այդ ֆիլմի գլխավոր դերասանն ենք։ Տատիս ասում էր, այդ գլավնի ռոլյախով է, որ սաղ կինոների մեջ խաղում է։ Ասում է ինքը սաղ կինոների մեջ կա։ Գլավնի ռալյախը դու ես, սիրելիս։ Ու քեզ պետք չի այդ սցենարից շեղվել։ Այդ սցենարը միշտ պիտի լինի քո ձեռքում։ Որտեվ երբ որ դու սցենարից շեղվում ես, սցենարիստը քեզ ասում է, սցենարը վերցրու ձեռքդ։ Մեր կյանքի սցենարը, սիրելիներս, դա Աստվածաշունչն է։ Մենք բոլորս ունենք մի սցենար։ Մեր բոլորիս համար Աստված նախատեսել է մի ճանապարհ, մի ուղի, մի բացարձակ ճշմարտություն, որով մենք պիտի քայլենք։ Ու այն ինչ ստեղ է գրված, ես կամ ապրում եմ, կամ չեմ ապրում։ Ես կամ այդ սցենարը ձեռքերից մեջ եմ պահում, այս օրենքի գիրքը քո շուրթերից չհեռանա, նախ որ հասնի շուրթերդ պետք է աչքերով նայես, այլ գիշեր ու ցերեկ մտորես ու խոսես, որպեսզի քո ճանապարհները հաջողական ես։ Այդ ինչ հաջողակ ճանապարհ, որպեսզի այդ սցենարի համեմատ քայլես, սիրելիս։ 51 Ինչ է ուզում Աստված, ո՞րն է Աստծո կամքը, որ մենք քայլենք իր գրած սցենարի համեմատ։ Այս սա է սիրելիներս, որ ուղղակի չի լինում, դե գրված Աստծո խոսքում, դա ուղղակի գալիս է իմ կյանք։
Ոչ, դա հավատքով է գալիս քո կյանք։ Դե գրված է Աստծո խոսքում, որ ես ժառանգ եմ, ամեն։ Դե ուղղակի ես հեսա ժառանգելու եմ ամեն ինչ։ Ոչ, սա հավատքով է գալիս քո կյանք։ Դե գրված է Աստծո խոսքում, որ ես բժշկված եմ, ամեն։ Դե մեխանիկաբար չի լինում այդ բժշկությունը, ոչ։ Արքայության մեջ ոչինչ մեխանիկաբար չի լինում, այլ հավատքով։ Սա է պատճառը, սիրելիներս, որ ոմանց կյանքում նայում ես խոսքը գործում է, ոմանց կյանքում նայում ես խոսքը չի գործում։ Սա է պատճառը։ Գիտեք, ես այնքան այս վերջի ժամանակներում այնքան սենց հետաքրքիր հրաշքների ականատես եղանք մենք եկեղեցով, որ հետո ես դու իմանում։ Երբ որ մեզ սինթեզ օրհնեցին ու ես ասացի այս սինթեզը տարեք պատանեկան ծառայությանը, թող պատանները նվագեն, չէ՞։ Ու հետո Միլենը ասում է, որ մենք ես 2 ամիս է պատանեկանում աղոթում ենք, որ մեզ Աստված սինթեզ տա։ Ես չգիտեի։ Ասում եմ, բայց շուտ ասեք։ Ասում եմ, չէ, մենք Աստծուն ենք աղոթում։ Մենք Աստծուց ենք ուզում, մենք հովիվից չենք ուզում։ Ասում եմ, լնայ, պատանները լավ, ոնց որ գիծը բռնել են։ Մեծերը հովից են ուզում, հովի ջան, ես ինչ բանն է պետք եկեղեցու։ Այն մարդ պատաններից սովորեք, աղոթում են, Աստված տալիս է։ Երբ որ մեքենան օրհնվեցինք, երբ որ մեզ ասեցին, Վահեն, երբ որ ասեց, ես սենց մի պահ սենց բան արեց, ասում եմ, չլավն ես, դու լրիվ ժամանակին մեր աղոթքներին պատասխանում ես։ Ասած ժամանակին պատասխանում է մեր աղոթքներին, Աստված չի ուշանում։ Ժամին ու ժամանակները ինքը գիտի։ Ու եթե նույնիսկ դու հիմա չգիտես այդ մեքենան կամ սինթեզը որտեղ են ծառայել, հո Աստված գիտի։ Որտեվ ինքը գիտեք ոնց անում, ինքը տալիս է, որտեվ գիտի քեզ վաղը պետք է լինելու։ Ոչ թե քեզ պետք է լինում, դու չոքում, լացում, աղաղակում, գոռում ես, հետո է ինքը տալիս, ոչ։ Ինքը տալիս է, որտեվ գիտի, որ քեզ վաղը պետք է։ Հալելույա։ Ամեն։ Եփեսացիս 3, 19-ից 20, իրար հետ կարդում ենք եկեղեցի, Եփեսացիս 3, 19-ից 20։ Այսօր չենք կարդալու խոսքը, այսօր ուսումնասիրելու ենք խոսքը իրար հետ, ամեն։ Ճանաչեք Քրիստոսի սերը, որ գերազանցում է ամեն գիտություն։ Ճանաչեք, Եփեսացիս 3:19, ճանաչեք Քրիստոսի սերը, որ գերազանցում է ամեն գիտություն։ Ճանաչեք, թե ինչպես է Քրիստոս ձեզ սիրում։ Քրիստոսի սերը դա ոչ թե մեր սերն է ուղղված դեպի Քրիստոսին, այլ Քրիստոսի սերն է ուղղված դեպի մեզ, որը որ գերազանցում է ամեն գիտություն։ Գիտեք, մարդիկ իրանց կյանքում կանոններ են դնում։ Իրանք սենց գիտեն, սենց գիտեն, սենց ինչ-որ օրենքներ է։ Ու երբ որ իրանք ճանաչում են Քրիստոսի սերը, իրանք հասկանում են, որ այս սերը, այդ բոլոր գիտություններից վեր է, այդ բոլոր կանոններից վեր է։ Ոչ թե երբ որ իրանք իմանում են Քրիստոսի սիրո մասին, հա ես գիտեմ, որ ընդեղ ինչ որտեղ Քրիստոսը ինձ սիրում է, այլ երբ որ իրանք ճանաչում են այդ սերը, երբ որ իրանք իրանց մաշկի վրա վերապրում են այդ սերը։ Ես վերջերս իմ ընկերների հետ խոսում էի, իմ ընկերներից մեկի հետ, որ գնաց Երևան, լավ ժամանակ ունեցա, համարյա սենց սաղի հետ շփվեցի ու ասում եմ լսի, ես մի տարի առաջ եմ, ես հովվական ծառայության մեջ եմ եղել, ես մի տարի առաջ եմ ճանաչել հոր սերը։ Ասում եմ, որը լուրջ ես, ասում եմ, մանկության ընկեր, ես իր ազապն եմ, մեր Արմենն է Լուսյան, ես իր ազապն եմ հարսանիքի ընտանիքներով ընկեր։
Ասում եմ, հա։ Երբ որ ես կարդում էի Մարգարիտի առակը, երբ որ ես հասկացա, որ այդ թանկագին Մարգարիտը ոչ թե Հիսուսն է ու ես իրան գտել եմ, այլ այդ թանկագին Մարգարիտը ես եմ, ու ինքն է ինձ գտել, ու ինքն է ամեն ինչ իմ համար տվել, ու ինքն է մինչև վերջին սիրեց ու մինչև վերջ սիրեց։ Ես ասեցի, այ քեզ բան։ Երբ որ սիրելի եկեղեցի, սիրելի քույր եղբայր, երբ որ դու ճանաչում ես, երբ որ դու հասկանում ես, երբ որ դու ընդունում ես Քրիստոսի սերը, որովհետև գերազանցում ամեն գիտություն, որպեսզի Աստծո ամբողջական ինչով լիությամբ լցվեք։ Սիրելիներս, Աստծո խոսքում հենց այնպես ոչ մի բան չկա։ Չկա մի բան, որ Աստծո խոսքում գրված է, դե սենց մաղթանքի պես է։ Պողոս առաքյալը դե մաղթում է, էլի, առողջություն, հաջողություն, ջանսაღություն, տենց չի։ Սա մաղթանք չի։ Սա այն չի, որ լավ կլինի, որ սենց լինի։ Սա իմ ու քո կյանքի սցենարն է։ Այսինքն, երբ որ ստեղ գրված է, որ երբ որ մենք ճանաչում ենք Քրիստոսի սերը, ու սրանից հետո է, որպեսզի Աստծո ամբողջ լույսությամբ լցվենք։ Այսինքն, երբ որ մենք չճանաչենք Քրիստոսի սերը, մենք չենք կարող Աստծո ամբողջ լույսությամբ լցվենք։ Որպեսզի բառը ցույց է տալիս, որ մինչև այդ ինչ լինում է, սա կապ ունի հիմիկվա հետ։ Այսինքն, Աստծո խոսքը խոսում է, որ դու, Արևիկ ջան, դու, Սոֆա ջան, ու դու կարաս քո անունը դնես ու մատը դնես քո վրա, դու Աստծո ամբողջական լիությամբ պիտի լցվես։ Դուք հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Դուք հասկանում եք, որ սա բարեմաղթանք չի։ Դուք հասկանում եք, որ Աստված ուզում է իր ամբողջական զորությամբ ու լիությամբ բնակվի քո մեջ ու դա արդեն եղել է։ Սուրբ Հոգին, որը որ հարություն տվեց Քրիստոսին մեռելներից, արդեն քո մեջ է իր ողջ լիությամբ։ Բա ինչ է կատարվում Վահեի կյանքում։ Ինքը սահմանափակում է Սուրբ Հոգում։ Մենք չենք տեսնում Աստծո զորության ամբողջական լիությունը մեր կյանքում, քանի որ մենք ինքներս ենք սահմանափակում։ Իսկ Աստված ուզում է դրսևորվի, սիրելիներս։ Ու Աստված ոչ թե ուզում է դրսևորվի դրսից, այսօր իմ քարոզի նյութը սա է, Աստված ուզում է դրսևորվի քո ներսից, սիրելիս։ Աստված ուզում է գործի քո ներսից, Աստված ուզում է, որ իր զորության, գերազանց մեծությունը, լիությունը, որը որ արդեն քո մեջ է, դու թույլ տաս, որ դրսևորվի։ Ուստեղ մենք հարց ունենք, բա ոնց, կարող է ինչ որ մեկի մոտ շատ է Սուրբ Հոգին։ Ինքը չաղ է, Սուրբ Հոգին շատ է։ Այ Վահեի մոտ քիչ է, Արսենի մոտ շատ է Սուրբ Հոգին, Հովի մոտ միջին, Վահեի մոտ քիչ է, դե տեղ չկա, այս երեխեն միսու ոսկոր է։ Այ Արսենը դվայնո է, դենց չի սիրելիներս, ոչինչ չէ, որ սենց մեր բառերով, մեր եկեղեցու եղբայրների օրինակով։ Աստծո խոսքը ասում է, Տեր ասում է, որ Աստված Սուրբ Հոգին չափով չի տալիս։ Այսինքն, այդ չափը Սուրբ Հոգու դրսևորվելու, դա դու ես որոշում։ Դու ես որոշում ինչքան թույլ տաս։ Ինքը չափով չի եկել։ Ինքը սահման չունի։ Քրիստոսին մեռելներից հարություն տվողի զորությունը բնակվում է ձեր մեջ։ Սիրելիներս, Աստծո խոսքում հենց այնպես ոչինչ գրած չկա։ Դու հասկանում ես, դու պատկերացրու դու սա իմանայիր 20 տարի առաջ։ Փաստորեն Աստված իր ողջ լիությամբ բնակվում է իմ մեջ։ Իմ, հա։ Այն Աստված, որ ինքը իր ափով չափում է տեզերքը։ Ինչի, որտև քո հոգին անսահման է։ Քո հոգին սահման չունի։ Աստված բնակվում է քո մեջ իր ողջ լիությամբ։ Աստված ոչ միայն սիրեց քեզ, ստեղծեց քեզ, այլ նաև եկավ ու ինչ արեց, բնակվեց քո մեջ։ Դուք հասկանում եք Տերը ինչ արել։ Մենք գիտեք հաճախ
ես մի միտքը այսօր մի քանի անգամ եմ կրկնելու։ Որտեղ մեր մոտ սենց է, նամանավանդ է, որ ես 20 տարի եմ ասում եմ, 30 տարի եմ ասում եմ, գիտենք։ Այն որ կարդում ես, մեկը մյուս խոսքը գիտես, սենց շուշուտ կարդում ես։ Եվ Հիսուսը ասեց, մեկը գիտես, ես ասելու ես եմ ճանապարհը ճշմարտությունը կյանքը շուտ անցնեմ գնամ, մի բան կարդամ, որ չեմ հիշում, այն ղևտացիների մեջ, տենց չի։ Գիտենք։ Բա կիրառում ենք, բա հավատում ենք, բա գործում ա դա մեր կյանքում։ Ուրեմն այդքան էլ չգիտենք, սիրելիներս։ Այնպես է թվում, որ մարդկանց հետ խոսում ես, իրանք գիտենք, ամեն ինչ գիտենք, էդ էլ գիտենք, այն էլ գիտենք, այն էլ գիտենք, բայց չի գործում քո կյանքում, եղբայր։ Կարևորը մենք գիտենք։ Աստված տենց չի նախատեսել։ Աստված չի նախատեսել, որ դու քո կյանքի սցենարը քո ձեռքում, դու ասես, հա դե գիտեմ։ Չէ, Աստված նախատեսել է, որ դու ապրես ըստ այդ սցենարի։ Հալելույա։ Նոր ենք սկսել, եկեք, կեսը չի, նոր ենք սկսել։ Հասկանում եք։ Պատկերացնում եք մինչև ծառայության վերջը դահլիճը լցվի։ Արմենը կասի, ես իրանց ես ինչ ա կատու, վերջում են, մարդիկ կար, մեր մոտ տենց Արմենը։ Բայց նրան 20-րդ խոսքը, ես այս խոսքից չեմ կարում առաջ գնամ, հասկանում եք, սա զորավոր եփեսացիների գլուխը, դու կարաս տարիներով մնաս մեջը։ Սենց մի հատ խոսք, մի հատ պարբերություն ու ամիսներով մնաս մեջը։ 20-րդ խոսք, կարդում ենք իրար հետ, նայեք ձեր խոսքին, նայեք ձեր Աստվածաշնչին, բայց նրան, ով մեր մեջ ներգործող զորությամբ, բայց նրան, որ նստած է գահին, ով մեր մեջ ներգործող զորությամբ, նա ունի զորություն, որը որ ներգործում է մեր մեջ, հասկանում եք, բայց նրան, ով մեր մեջ ներգործող զորությամբ կարող է առատությամբ ամեն բանից ավելին անել, քան որ խնդրում ենք եւ իմանում ենք։ Սա նույնպես բարեմաղթանք չի, սա նույնպես կենաց չի, սա ճշմարտություն է, որը որ կնքված է Քրիստոսի արյամբ, որը որ կփոխի քո կյանքը։ Փաստորեն, Աստծո խոսքը ասում է, որ դու ունես աստվածության ողջ լիությունը քո մեջ, քո հոգու մեջ։ Այդպես է թե չէ։ Դուք չեք հասկանում, ոմանք չեն հասկանում։ Մի վարքյան հələ։ Աստված իր ողջ զորությամբ, ողջ լիությամբ, ողջ հարստությամբ քո մեջ է բնակվում։ Ես պատկերացնում եմ Տանյա տատինի մի վազում է, ստե որ դա հասկանում է։ Ամեն։ Ես ուզում եմ դու մտածես այս խոսքի շուրջ, երբ որ գնաս տուն, քարոզը չի վերջանում ստեղ, երբ որ վերջում ամեն ենք ասում, աղոթում ենք գնում ենք։ Կեր այս խոսքը, մարսի այս խոսքը, որոճ այս խոսքի վրա։ Այսօր ոնց, սենց դուք ես հարցեր ոնց, Աստված իր ողջ զորությամբ, լավ մի բան չկա, որ քիչ լինի, լավ -1 գոնե, -0.1, չէ, ողջ զորությամբ, լավ մի բան էլ չկա, որ չի թողե, ողջ զորությունն է իրա, հա, ողջ զորությունն է իրա։ Որ ողջ զորություն, այն որ արևը կանգնացրեց, այն որ կարմիր ծովը բացեց, այն որ Հիսուսին մեռելներից հարություն տվեց, որ կույրը սկսեց ցատկել։ Այ այդ զորություն։ Այսինքն այդ զորությունը քո մեջ է։ Սա նշանակում է, որ դու կարող ես անել այն ինչ երկրի վրա Քրիստոսն էր անում։ Այդպես է թե չէ։ Ինչն է խանգարում, սիրելիս, քո միտքը ու քո անհավատությունը։ Որովհետև երբեմն մենք կարդում ենք Աստծո խոսքը ու մտածում ենք դե լավ էս բարեմաղթանք է։ Ոչ, սա ճշմարտություն է։ Ես ուզում եմ այսօր դու քո աչքերը պահես այդ ճշմարտության վրա։ Ու Աստծո խոսքը ասում է նրան, ով մեր մեջ ներգործող զորությամբ կարող է առատությամբ ամեն բանից ավելի անել, քան որ խնդրում ենք եւ իմանում։ Գիտեք, մենք Աստծո խոսքը ասում է, որ նրան, ով մեր մեջ ներգործող զորությամբ կարող է ամեն բանից առավել անել, քան որ խնդրում ենք ու իմանում։ Այսինքն, ինչ դու գիտես, ինչ ես դու կարողանում խնդրես, հա? Մենք շատ բաներ խնդրեցինք։
Աստծո խոսքը ասում է, ու մենք ուզում ենք, որ Աստված գործի մեզանից դուրս ներգործող զորությամբ։ Մենք ուզում ենք, որ Աստված այնտեղ ինչ-որ մեկի մեջ ներգործող զորությամբ, ինչ-որ մի վայրում։ Բայց Պողոս առաքյալը ասում է, չէ։ Աստված մեր մեջ ներգործող զորությամբ կարող անել։ Մենք սրան չենք հավատում։ Մենք հավատում ենք, որ Աստված մեզնից դուրս ներգործող զորությամբ կարող անել։ Բայց մենք չենք հավատում, որ Աստված մեր ներսում, մեր մեջ ներգործող զորությամբ կարող անել։ Որտեվ ստեղ դրսևորվում է Սուրբ Հոգին, որ քո մեջ է։ Այստեղ է խնդիրը, սիրելիներս, որ շատ քրիստոնյաներ աղոթում են ու իրանք, երբ որ աղոթում են, ամենևին չեն տեսնում իրանց գործելուց։ Ամենևին չեն տեսնում ներգործող զորությունը իրանց ներսի։ Այսինքն ես աղոթում եմ, որ Վահեն բժշկվի իմ տնից իրաց տուն։ Բայց ես չեմ տեսնում ինձ, որ ես գնամ ու Վահեի վրա ձեռք դնեմ։ Ես աղոթում եմ, որ այս ամենը ավարտվի, բայց ես չեմ տեսնում ինձ այս ամենի կենտրոնում, որ ես գործում եմ։ Որտեղ է աղոթքը դառնում գործողություն, երբ որ աղոթողը հասկանում է, որ իր մեջ ներգործող զորությամբ Աստված անում։ Իսկ այդ զորությունը, սիրելի քույր եղբայրներ, ինքը Քրիստոսին մեռելներից հարություն է տվել։ Այսքանով ամեն բան ասված է, թե այդ ինչ մեծ զորություն է։ Աստված ցանկանում է գործել ձեր մեջ։ Աստված ցանկանում է գործել ձեր մեջ։ Դու պիտի նայես քեզ, ասես Աստված ցանկանում է գործել իմ մեջ։ Պիտի սկսենք նրանից, որ Աստված ցանկանում է գործել իմ մեջ, որպեսզի հասնենք նրան, որ Աստված ցանկանում է գործել իմ միջոցով։ Քանի դեռ դու չես ընդունել, որ Աստված ուզում է գործի քո մեջ, քանի դեռ դու չես ասել այո Տեր, գործիր իմ մեջ, դու չես կարող ասել, կամ եթե նույնիսկ ասես դա անարդյունավետ կլինի, Տեր Աստված գործիր իմ միջոցով։ Սա է պատճառը, որ շատերի միջոցով Աստված չի գործում, որտեղ իրանք չեն ուզում, որ Աստված գործի իրանց մեջ։ Ես ուզում եմ նույնը մնամ։ Ես չեմ ուզում փոխվեմ։ Ես չեմ ուզում իմ միտքը նորոգեմ ըստ Աստծո խոսքի։ Ես չեմ ուզում իմ վարքը փոխեմ։ Ես չեմ ուզում իմ խոսելակերպը փոխեմ։ Ես չեմ ուզում իմ աշխատանքի ձևը փոխեմ, աշխատելու ձևը։ Բայց ես ուզում եմ, որ Աստված գործի իմ միջոցով։ Նախ Տերը գործում է քո մեջ, հետո Տերը գործում է քո միջից կամ քո միջոցով։ Սիրելիներս, մենք զորություն ունենք։ Թե չէ։ Օգտագործենք։ Եթե դու չգիտես, որ դու զորություն ունես, եթե դու չգիտես, որ Աստված իր ողջ լիությամբ ու զորությամբ բնակում է քո մեջ, եթե դու դա չգիտես, դու չես էլ կարող օգտագործել իրան։ Սա առաջի փուլն է, որ ես գիտեմ, որ ես զորություն ունեմ։ Բայց միայն սա բավական չի։ Միայն իմանալ, որ ես զորություն ունեմ, սա բավական չի, ես պիտի օգտագործեմ այդ զորությունը։ Միայն նա, որ ես գիտեմ, որ ես պիտի գնամ ձեռքերս դնեմ հիվանդների վրա, դա բավական չի, ես պիտի ձեռքերս դնեմ հիվանդների վրա։ Դե գրված է ձեռքերը դիր հիվանդների վրա ու իրանք կբժշկվեն։ Հա բայց չեմ բժշկվում, հովիվ ջան իմ կյանքում։ Ո՞նց չեմ բժշկվում։ Հա, ինչի՞, դե ասում եմ ես իմ մոտ գնում եմ չի բժշկում։ Հա ինչ ես ամ, դե ասում եմ դե ձեռքերս իր վրա չեմ դնում։ Հա պիտի դնես, որ բժշկվի։ Հասկանում եք։ Այսինքն միայն իմանալ, որ ես զորություն ունեմ, դա բավական չի։ Ես պիտի օգտագործեմ։ Ես պիտի գործեմ ըստ այդ զորության։ Ես պիտի թույլ տամ, որ Տերը գործի։ Մենք շատ լավ թույլ ենք տալիս, որ մեր էմոցիաները գործեն, մեր բնավորությունը գործի, մեր հին մարդը գործի, մեր տառականները իմ բառերով ասած գործեն, դու գիտեք ես ինչի մասին եմ ասում, տառականները, մենակ Արմենը չգիտի։ Բայց ոչ Հիսուսը գործի։ Թող բոլորը տեսնեն մեզ հին վարոյին։ Հիսուսին հետո։ Չէ, որ հին վարոյին տեսնեն, Հիսուսին էլ չեն ուզի տեսնել։
Եկեք ցույց տանք Հիսուսին։ Ամեն։ Եկեք դու Հիսուսին տեսնեն, ոնց, երբ որ գործում ես։ Ամեն։ Հալելույա։ Ինչ եք այսքան լուր։ Ուրախ չեք, որ Աստված իր ողջ զորությամբ ձեր մեջ է բնակվում։ Ես խորհում ենք, լավ եք անում, խորհեք։ Եկեք մի հատ էլ կարդանք։ Բայց նրան 3:20-ից են կարդում, որ մեր մեջ ներգործող զորությամբ կարող է առատությամբ ամեն, դուք նայեք, ամեն խոսքը մի հատ մարգարիտ է։ Առատությամբ, քծիպությամբ չէ։ Աստված քծիպների Աստվածը չի։ Բայց նրան, ով մեր մեջ, քո մեջ, իմ մեջ, ներգործող զորությամբ, կարող է առատությամբ ամեն բանից ավելի անել, ոչ թե ամեն բան հազիվ զորով ծերը ծերին հասցնելով ամա ավելին անել, քան որ խնդրում ենք ու իմանում ենք, սիրելիներս, նույնիսկ քան որ իմանում ես, փառք նրան եկեղեցու մեջ, որ Քրիստոս Հիսուսով է սերնդեսերունդ։ Գիտեք ինչա Պողոս առաքյալը այս բառը գրել։ Որպեսզի ինչ որ մեկը որ կարդում է, չմտածի սա միայն վերաբերվում էր առաքյալներին։ Շատերը ասում են Աստվածաշունչը դե մեզ չի վերաբերվում շատ բաներ։ Վերաբերվում է այն ժամանակներին, առաքյալներին։ Իրանց մասին է ձեռքերներ կդնեք հիվանդների վրա, լեզուներ խոսեք եւ այլն եւ այլն։ Ու ինչ լավ է, չէ՞ որ Պողոս առաքյալը մանրամասն է, որ ասում է ծամում դնում է բերանը։ Ասում է սերնդե, ասում է բայց նրան փառք, այսինքն այս ամեն ինչը ես որ կարդացիք, սա սերնդե սերունդ է լինելու, ասում է Հավիտյանը Սավիտյանից ամեն։ Այդ ոնց կլինի, այդ գործողությունը սերնդե սերունդ չի, բայց փառքը սերնդե սերունդ է։ Այն ինչ որ գրված է Աստծո խոսքում սիրելին է, սա հավիտենական է։ Սա սերնդե սերունդ է։ Սա վերաբերում է մեզ։ Ես ուզում եմ դու քեզ այսօր տեսնես Աստվածաշնչի կենտրոնում ասես սա ինձ է վերաբերվում։ Էսի իմ ու Հիսուսի մասին է։ Էս ոչ թե Հովիվի ու Հիսուսի մասին է, էսի ոչ թե չգիտեմ, ինչ որ մեկի ու Հիսուսի մասին է, չէ, էսի քո ու Հիսուսի մասին է։ Քո մասին Աստծո խոսքը։ Ես այսօր քո մասին եմ խոսում։ Չէ, Հով ջան, այ իմ կողքինը, չէ, քո մասին եմ ես խոսում։ Երբ որ ես խոսում եմ մեղքի մասին, ես ում մասին եմ խոսում, քո մասին եմ խոսում։ Իսկ երբ որ ես խոսում եմ զորության մասին, ես էլի ում մասին եմ խոսում, էլի քո մասին եմ խոսում։ Ամեն։ Ու հիմա մենք ինչ ենք անում։ Մենք քննում ենք խոսքը, տեսնենք էլ ինչ կա։ Կողոսացիս 2:9 Ես ուզում եմ դու քեզ տեսնես, որ դու կարող ես, որ Տերը քո մեջ է, ու Տերը քո միջոցով գործելու է, ու Տերը քո միջոցով գործում է, ու Տերը ուզում է քո միջոցով գործի։ Լավ Սուրբ Հոգին եկել է քո մեջ, որ ինչ անի, որ դու քեզ լավ զգաս։ Շատերը մտածում են Սուրբ Հոգին եկել է, որ ես ինձ լավ զգամ։ Սենց լավ եմ զգում, որ Սուրբ Հոգին գալիս է։ Լավ է, որ լավ է զգում, բայց միայն դա չի։ Դե Սուրբ Հոգին դա լեզուներով աղոթքն է։ Ոչ միայն, դա դրսևորում է, սիրելիս, դա պարգև է։ Սուրբ Հոգին, որ եկել է քո մեջ, դա ավելին է, քան ես ու դու պատկերացնում ու մտածում ենք։ Աստված իր ողջ զորությամբ է եկել քո մեջ, որպեսզի դու գործես, ոչ թե լավ զգաս։ Որպեսզի դու գործես, սիրելիս, ու մենք ունենալու ենք լավ ժամանակ գործելու, որ մտնենք տնից տուն ու խոսենք ավետարան ու աղոթենք ու ամենևին չմտածես, որ այն լավը Հովիվը իմ հետ կլինի, ինքը կաղոթի, չեմ աղոթելու, դու ես աղոթելու։ Որ քո հետ էլ լինեմ, էլի նայելու եմ քեզ, որ դու աղոթես։ Դե Հովիվը ձեռքերը կդնեն հիվանդ տղայի վրա, դու ես քո ձեռքերը դնելու։ Որովհետև Աստված Սուրբ Հոգին ստեղ չթափեց։ Ստեղից են կողմ, Աստված Սուրբ Հոգին ստեղ թափեց։ Ամեն։ Հալելույա։ Ինչ հնարավորություն է Տերը ստեղծում, սիրելիներս։ 200 տուն ավետարանով ու սոցիալական ծրագրով։
Ինչքան մարդ կարա լսի Հիսուսի մասին։ 200 տունը դա 200 հոգին չի։ Մենք հասկանում ենք։ Ինչքան մարդ իր սիրտը կարա բացի Հիսուսի առաջ։ Ինչքան մարդ կարա ծնկած լացի, ասի ես իրան գտա։ Ինչքան մարդ կարա անհուսությունից անցնի հույս։ Լքված վիճակից տեսնի, որ իրան են սիրում։ Ու դու դրա մեջ չլնես, ով լինի դրա մեջ։ Հենց դու պիտի դրա մեջ լինես։ Հենց դու պիտի այդ անես։ Ես կեսից գնալու եմ Ղարաբաղ ընդեղ անեմ։ Իսկ դու մնալու ես ստեղ անես։ Հալելույա։ Եկեղեցին դա քաղաքի լույսն է։ Ինչ լավ կլներ, չէ՞ որ բոլորը նստած լինեն։ Դա քաղաքի լույսն է, սիրելիներս։ Ու դու ես այդ լույսը։ Ու որպես լույս մտնելու ես մի հատ խավար տուն։ Խավար ամենևին ոչ թե մարդկանց է վերաբերվում, այլ միգուցե իրանց վիճակին։ Ունդեղ լույս տաս։ Ասես, որ հույս կա քո համար։ Աստված բժշկող է, Աստված վերականգնող է։ Աստված պատասխանող է։ Աստված սիրող է, Աստված փրկող է։ Ես այդ Աստծուն եմ բերել, ես այդ Հիսուսի հետ եմ եկել։ Ուզում ես տան այդ Հիսուսին քեզ։ Չկա ավելի բարենպաստ ժամանակ, չկա, ամենաշատ նոր կտակարանը ես տվել եմ ամբողջ կյանքի ընթացքում, որ դնեմ իմ ամբողջ կյանքը մինչև այս պատերազմը ու պատերազմից առաջ 2-3 անգամ շատ մարդու եմ ավետարանի ու նոր կտակարան տվել։ Մեկը չի եղել, որ չվերցնի, մի հոգի չի եղել, որ չվերցնի։ Ես տեսել եմ ինչպես են իրանց այս սրտի գրպաններից հանում իրանց վայենի բիլետները ու կամ ուդոները, եթե ոստիկան են, ու նոր կտակարան են դնում ընդե, ու հետի դնում են ընդե։ Ասում են, ես իմ կյանքը կարա փրկի, ասում եմ ապրես։ Ինքը երկու բան ունի փրկելու, մեկը փամփուշտից, մեկն էլ երբ որ կարդաս։ Ախպեր կկարդա։ Ես ավելի շատ մարդու համար եմ աղոթել, որ ես կյանքում չէի մտածել, ասենց անհավատ մարդկանց ասեմ, իրանք կգան, որ աղոթեմ իրանց համար։ Հիմա բարենպաստ ժամանակ է, որպեսզի դու գործես ու մենք գործենք։ Եկեք գործենք։ Ինչպես իրա ներգործության, որը որ ներգործում է մեր միջոցով։ Ոչ թե քո բնավորությամբ ու իմ, այլ իրա ներգործությամբ։ Իրա զորությամբ։ Եվ որ դու գործում ես քո իմացածով, քո բնավորությամբ, դա գիտես ինչ է, ծղոտ։ Ինչ ասում Պողոս առաքյալը, որ հիմքը Քրիստոսն է ու ամեն մեկը Քրիստոսի վրա սարքում է, չէ՞։ Քար, փայտ, ոսկի, ծղոտ, այդ ո՞րն է այդ ծղոտով սարքել։ Երբ որ ես ու դու սարքում ենք, կամ ծառայում ենք, կամ գործում ենք, մեր բնավորությամբ, մեր հեղինակությամբ, մեր կյանքի փորձով, մեր պրինցիպներով, մեր սովորություններով։ Իհարկե, երբեմն ինչ որ մի տեղից սկսում է, մտնում է, բայց երբ որ դու գործում ես հոգով, երբ որ դու գործում ես իրանով, ինքը փառավորվում է, բացվում է ճանապարհը, ինքը սկսում է բժշկել, մաքրել։ Դու կասես, ես գնում եմ, մարդիկ չեմ բժշկվում։ Գնում կռվում, գալիս ես այդ մարդկանց հետ։ Չէ, բայց իրանք գիտես ինչ ասեցին, ձեր հովիվը աղանդավոր է։ Ու ինքը չի գնացել պատերազմ կռվելու, գնացել է, որ նկարվի։ Ես էլ պորտը տեղը դրեց։ Չէ, լսի, դու գնացել ես ավետարան տայր։ Համար թող խոսան, էլի խոսան։ Ես վերջերս լսել եմ, ասում է, շորերը շատ մաքուր է եղել։ Ասում է, որ շատ մաքուր է, կարող է, չի պոստ չի պահել։ Ու իմ ծիծաղ եկա։ Ասում եմ, այ քեզ բան պիտի փնթի մնտի կեղտոտ։ Ասենք, երբ որ աշխարհիկն է ասում, սա բան է, մի քիչ հələ ոչինչ, հա։ Ինչ մարդիկ խոսում են, սա մեզ չի խանգարում հաճուձախ գնալուց։ Լսեցիր, մոռացար, գնացիր առաջ։ Լսեցիր, մոռացար, գնացիր առաջ։ Ինչի ես դու եկել ստեղ։
Ինչ ես մտել այդ տուն, բայց իրանք ես ինչ բան ասացին, ոչինչ սիրելիս, դու Հիսուսին դուրս արի, դու ավետարան խոսա դուրս արի, թույլ տուր որ Տերը գործի ու դուրս արի։ Եկեք, երբ որ մենք գնում ենք ծառայելու, եկեք մեր ամբիցիաները մի կողմ դնենք։ Ամեն։ Ոչ թե քո ներսի զորությունը, ոչ թե քո հին մարդու զորությունը, որ ներգործում է քո մեջ, չէ։ Նա, որ ներգործում է քո ներսում։ Ամեն։ Ինչ է ասում Փիլիպպեցիս թղթում Պողոս առաքյալը։ Ինչ է ասում։ Ասում է. ես ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով։ Ասում է թե չի ասում։ Գիտես ինքը իր մասին է ասում։ Ինքը չի ասում մենք ուշադիր կարդա խոսքը։ Ասում է ես ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով։ Գիտես ինչի։ Որովհետև ինքը գիտի այդ ներգործող զորությունը։ Ու դու, մենք գիտեք ինչ ենք անում, մենք ասում ենք, հենա գրած է, ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով։ Լսի Պողոս առաքյալը ինքը իր համար է ասում։ Երբ որ դու ունենաս այն ամեն ինչ, որ ինքը ունի, այդ ժամանակ դու էլ կարաս ասես։ Ու ինչ որ մեկը վերցնում ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով ու չի ստացվում։ Այ մարդ հետի բիզնեսի մասին չէ, չէ՞ մի վարքյան։ Որտեվ մի քիչ վերև որ կարդում ես ուրիշ բանի մասին է խոսում Պողոս առաքյալը։ Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով։ Լողանալ չգիտի ու մտնում է գետը։ Բլ այ մարդ հետի դրա մասին չէր։ Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով հեռախոսը քանդում է որ սարքի իր։ Այ մարդ այդ դրա մասին չի։ Սեսի ուրիշ բանի մասին է։ Եվ որ մենք վերցնում ենք խոսք Աստվածաշնչից որ հրճակենք, մենք պիտի հասկանանք ինչի մասին է այդ խոսքը։ Որտեվ Պողոս առաքյալը ինքը գիտի ինքը ինչ է խոսում։ Կողոսացիների թղթում երկրորդ գլխի 9-րդ խոսքում տեսեք ինչ է ասում։ Աստծո խոսքը։ Որովհետև նրա մեջ Հիսուսի մասին է խոսքը։ Որովհետև նրա մեջ Հիսուսի մեջ Աստվածության ամբողջ լիությունն է բնակվում մարմնապես։ Աստվածության ողջ լիությունը, ամբողջ լիությունը։ Ոչ մի բան պակաս։ Ոչ մի բան ավել, 100-ից 100-ը բնակվում է Հիսուսի մեջ։ Ու հիմա եկեք հաջորդ խոսքը կարդանք։ Եվ դուք էլ նրանով լցվեցիք։ Այսինքն Աստվածության ողջ լիությունը Հիսուսի մեջ է, ու մենք էլ Հիսուսով լցվեցինք։ Ոչ թե մենք էլ մի քիչ Հիսուս ունեցանք։ Գիտեք շատ հավատացյալներ ոնց են մտածում։ Աստվածային ողջ լիությունը Հիսուսի մեջ է, ու Հիսուսն էլ մի քիչ սենց իր ոտի ծայրով մի քիչ տվեց մեզ։ Ու այդ որն էր, թե որ մենք փրկվեցինք խաչով։ Ու վերջ։ Ու մնացածը մենք արդեն պիտի վաստակենք ու գնաց։ Իրանք փորձում են հաճեցնել Աստծուն։ Լսի Աստված արդեն հաճեցել է քեզ։ Պետք չի քեզ չարչարես, որ իրան հաճեցնես։ Բա մի երկու հատ սենց Աստվածանալ նայ լավ եմ աղոթում ու գնաց։ Չէ։ Աստծո բարեհաճությունը արդեն քո վրա է։ Քեզ պետք է ապրես դրա մեջ։ Վայելես դա։ Ոչ թե իրան ցույց տաս, որ նայի ես քեզ ոնց եմ հաճեցնում, օրական 20 գլուխ կարդում։ Եթե ավելի տհաճ է իրա։ Եթե դու դա չես անում, որ վայելես ու իր այդ շփվես։ Ինչ է ասում, ասում է, որ Հիսուս Քրիստոս ունի իր մեջ Աստվածային ողջ լիությունը ու մենք էլ լցված ենք Քրիստոսով, որովհետև նա է ամեն իշխանության եւ պետության գլուխը։ Քրիստոս քո մեջ է։ Աստվածության ողջ լիությունը Քրիստոսի մեջ է։ Դու ոչ մի բան պակաս չունես, ինչ որ Քրիստոս ունի։ Թե Քրիստոս Աստծո որդի էր, բա դու ինչ ես։ Ես ուրիշ Աստծո որդի եմ, էլ ինքը ասեց ուրիշ Աստծո որդի է, դες ուրիշ Աստծո որդի եմ։ Դե ինքը Սուրբ Հոգուց էր ծնվել, բա դու ինչից ծնվեցի։ Ասեց, հա էլի հոր ջան, ես էլ Սուրբ Հոգուց ծնվեցի։ Քո վերստին ծնունդը նույնքան գերբնական է, ինչքան Քրիստոսին։ Գերբնական չի, բա ի՞նչ է։ Հասկանում եք, ես ուզում եմ քեզ ցույց տամ, սիրելիս,
որ դու երկրի վրա կարող ես անել այն, ինչ Քրիստոսն արել, որովհետև Քրիստոս երկրի վրա չօգտագործեց իր աստվածային զորության ոչ մի մասնիկ, այլ ամեն ինչ արեց որպես սուրբ մարդ ու Աստծո զավակ։ Դու էլ Աստծո զավակ ես։ Այն ինչի չի գործում, չես օգտագործում։ Չես օգտագործում, սիրելիս, բաց չես թողում այդ զորությունը, չես հավատում։ Սա քո համար, սիրելի քույր եղբայր, լավ նախաբան է, որ դու սկսես ուսումնասիրել։ Այսօր Արևիկի առաջին նախադասությունը ինքը որ խոսած, Միլենը պատտվեց ասաց, արդեն ճիշտ է սկսել։ Մենք չենք տալիս Աստծուն, առանց հասկանալու մենք ով ենք։ Մենք հասկանում ենք մենք ով ենք։ Բայց սրա հիմքում նա է, թե ինքը ով է ու ինքը ինչ արեց։ Ես ով դառա։ Ես չեմ դառնում, ես դառա։ Ես չեմ դառնում սուրբ իմ վարքի պատճառով։ Ես արդեն սուրբ եմ, դրա համար եմ սուրբ ապրում, սիրելիս։ Ես չեմ դառնում արդար իմ վարքի պատճառով։ Ես արդեն արդար եմ, դրա համար եմ արդար ապրում։ Սա շատ կարևոր է։ Եթե այդպես, ապա Քրիստոսի կատարած գործը ինքը թերի է։ Քրիստոսը չասեց, ես Արևիկին կփրկեմ, մնացածը ինքը իր հունով։ Ես կփրկեմ, բայց ինքը պիտի պահի այդ փրկությունը։ Երբևիցե Աստվածաշնչում չկա այսպես խոսակցություն։ Ամենք ինչ ենք անում, ապրում ենք այդ փրկության մեջ։ Ապրում ենք սրբության մեջ։ Վայելում ենք իր զավակ լինելը։ Ոչ թե փորձում ենք ցույց տանք, որ մենք զավակ ենք, ինչքան տհաճ կլինի, չէ, որ Ագապեն ինքը ցույց տա, որ ինքը իմ աղջիկն է, ամեն օր ինչ որ բաներ անի իմ համար։ Պապա, սիրուն եմ նկարել, ու ինձ սենց սիրուն մազերով է նկարում առանց փոր բան, ու սիրուն ավելի, պապա հələ նայ սիրուն եմ նկարել, հա, բալես, բայց քո աղջիկն եմ, ես տենց եմ անում, որ դու ավելի ընդունես ինձ որպես քո աղջիկ։ Տարօրինակ է, մենք ինչ ենք տենց անում։ Մենք ինչ ենք սենց աղոթում ենք, ասում ենք, բայց քո տղեն եմ, կարդում ենք, լավ է, չէ, կարդում եմ, որ դու տենաս էլի, որ ես քո զավակն եմ։ Չէ, վայելի, լավ ես անում, որ կարդում ես, լավ է, որ քո բարի գործերը քո առաջից են գնում, լավ է, որ քո սրբությունը քո առաջից է գնում, որ քո բարի անունը, բարի վարքը քո առաջից է գնում, բայց վայելի իր զավակ լինելը, են առակը չի էլի, ոչ փոքրն էր մի բան, ոչ էլ մեկը անառակ որդու առակը, ոչ փոքրն էր մի բան, ոչ էլ մեծը վաստակում էր իր դիրքը, փոքրն էլ տենց հոպա, վեկալավ գնաց։ Ամեն։ Եկեք վայելենք, եկեք ապրենք այդ ընտանիքի մեջ, եկեք գործենք որպես այդ ընտանիքի անդամ։ Կողոսացիս 1:26-29, մենք այս մասին շատ ենք խոսում, այն խորհրդի մասին, որը որ ծածկված էր, Կողոսացիս 1:26, ու վերջին օրերում Աստված բացեց այս խորհուրդը, չէ՞։ Մենք խոսում ենք այս մասին։ Կողոսացիս 1:26, նայում եք, կարդանք իրար հետ։ Այն խորհուրդը, որ ծածկված էր դարեր եւ սերունդներ շարունակ, իսկ հիմա հայտնվեց իր սրբերին։ Դարեր շարունակ ծածկված կար մի խորհուրդ ու հիմա հայտնվեց։ Աստված կամեցավ ցույց տալ նրանց, թե ինչ է այն խորհրդի փառավոր ճոխությունը հեթանոսների մեջ, որ է Քրիստոս ձեր մեջ, այն փառքի հույսը։ Այսինքն այս խորհուրդը փակ էր եւ այս խորհուրդը այն է, Քրիստոս ձեր մեջ, ու չի ավարտում, ասում է այն փառքի հույսը։ Այսինքն որ ես հասկանում եմ, որ Աստվածության ողջ լիությունը Քրիստոսի մեջ է, Քրիստոսն էլ իմ մեջ է, դա փառքի հույս է։ Այդ ինչ փառքի հույս է։ Մենք ասում ենք, որ փառքը Աստծուն է պատկանում։ Այո, փառքը Աստծուն է պատկանում, բայց Աստված ինքն է որոշում ում փառավորի, ինքն է որոշում այդ փառքից ում տա, ու Տեր Հիսուսը ասում է, ինձ փառավորողներին փառավորեմ, Աստծո խոսքը ասում է,
Ասում է, որ Քրիստոս ձեր մեջ է, սա փառքի հույս է։ Այսինքն սա հույս է, որ Աստված ձեր մեջ ու ձեր միջոցով կփառավորվի։ Ինչի այսօր շատերի կյանքում Աստված չի փառավորվում, սիրելիներս։ Իրան չեն ընկալել, որ Քրիստոս իրանց մեջ է։ Ախ, Քրիստոս մեր մեջ է, մենք էլ Քրիստոսի մեջ ենք։ Առաջ գնանք 28-րդ խոսք, որ մենք քարոզում ենք ամեն մարդու խրատելով եւ ամեն մարդու ուսուցանելով ամենայն իմաստությամբ, որպեսզի ամեն մարդու կատարյալ դարձնեն Քրիստոս Հիսուսով։ Դրա համար էլ աշխատում եմ պայքարելով նրա ուժի չափով, որ զորությամբ ներգործում է իմ մեջ։ Աշխատում եմ պայքարելով։ Դու ասում ես, ախր մենք պիտի պայքարենք։ Պողոս առաքյալը ասում է, հա, լավ է։ Ախր մենք պիտի աշխատենք։ Հա։ Ու Պողոս առաքյալը ասում է ձևը, ասում է, ես հավատում եմ, որ շատ հարցեր այսօր կպատասխանի։ Քո աստվածաբանության շատ հարցեր, որ միգուցե բաց են, դու պատասխան կունենաս։ Դրա համար էլ աշխատում եմ պայքարելով նրա ուժի չափով։ Իսկ այդ ուժը չափ ունի, չունի։ Անչափա, անսահմանա, ու այդ ուժը, որ չափ չունի ու անսահմանա, գործում է իմ մեջ, որ զորությամբ ներգործում է իմ մեջ կամ գործում է իմ մեջ, թուլությամբ չէ, կիսատ չէ, մի քիչ չէ, զորությամբ։ Այ այս մարդն է, որ կարասի ես ամեն բան կարող եմ Հիսուս Քրիստոսով։ Ինչի, որովհետև ինքը հասկացել է այդ ուժը, որ Աստված իր զորությամբ ու իր ուժով ներգործում է իր մեջ, սիրելիս։ Ես ուզում եմ մենք այսօր աղոթք բարձրացնենք, սիրելի եկեղեցի։ Ասենք Տեր, մենք ուզում ենք, մենք հասկացանք, որ դու մեր մեջ ես, քո զորությամբ ուզում ես ներգործել։ Մենք ես թույլ ենք տալիս։ Ու մենք որոշում ենք մեր միտքը նորոգենք քո խոսքի համաձայն, որպեսզի դու ամեն օր քո զորությամբ ներգործես մեր մեջ ու մեր միջոցով։ Քանի դեռ Աստված չի գործում քո միջոցով, քո մեջ, Աստված չի գործի քո միջոցով։ Քանի դեռ Աստված չի գործում իր զորության ներգործությամբ քո մեջ, Աստված չի գործի քո միջոցով, որտև Աստված գործում է քո միջոցով, երբ որ ինքը սկսում է գործել քո մեջ, գործում է քո մեջ, հետո այդ զորությունը դրսևորվում է քեզանից, քո մեջ, հետո քեզանից։ Աստված ուզում է, որ մենք հասկանանք, երբ է նա գործում մեր մեջ։ Գիտեք, շատերը ասում են, սենց զգասի, որ այս բանը պիտի անեմ, ոնց որ մեկը ասեր, գյոզալ, գնա հələ այս մարդու տուն, գնացի տեսա չոքած ասում է, Աստված ջան, կա աստու, թե չէ։ Ու մենք նույնիսկ չենք հասկանում, երբ Աստված գործում։ Ես քո բառապաշարն եմ ուզում ասել։ Ոնց որ մեկը ասել մի հատ կարկանդակ թխի գնա այս ինչ հետ հաշտվի, չէ, ոնց որ մեկը չի։ Ինքը Աստված է։ Աստված ուզում է, որ դու հասկանաս ինքը երբ է ներգործում քո մեջ։ Աստված ուզում է, որ դու հասկանաս ինքը երբ է գործում։ Աստված ուզում է, որ դու գործես իր հետ, սիրելիս։ Ոչ թե իրանից անկախ, դե դու գնա այնտեղ միտեղ գործի, Աստված ջան, ես էլ ստեղ գործեմ։ Չէ, Աստված ուզում է գործի քո հետ, քո մեջ, քո միջոցով, քեզանով։ Բայց սրա համար, սիրելի քույր եղբայրներ, մեզ պետք է, որ մենք հասկանանք սա։ Տեր դու երբ ես գործում, Տեր դու երբ ես դրսևորվում, Տեր երբ ես խոսում, Տեր երբ ես առաջնորդում։ Իսկ սրա համար, որպեսզի ես ու դու հասկանանք, թե ինչպես Աստված առաջնորդում, մեզ պետք է իր խոսքը, որպեսզի մեր կյանքի կենտրոնում լինի խոսքը։ Սա շատ կարևոր է։ Խոսքը կենտրոնում, սիրելիներս։ Մեզ պետք է ուսում, որպիսի դու առաջնորդվես Աստծուց, իսկ Աստված այդպես է նախատեսել, հակառակը չկա։ Աստված չի նախատեսել, որ իր զավակները ապրեն ուղղակի։ Աստված նախատեսել է, որ ինքը գա քո մեջ ու ինքը քեզ
քո ներսից այդ ներգործող զորությամբ առաջնորդի, այդպես է թե չէ։ Սրա համար Պողոս առաքյալը միշտ կշեշտի հորսերը, Քրիստոսի շնորհքը ու Սուրբ Հոգու հաղորդությունը, Սուրբ Հոգու այդ հաղորդակցությունը, իր առաջնորդությունը թող միշտ ձեր հետ լինի։ Աստված ուզում է քեզ առաջնորդի։ Դու ուզում ես, որ Աստված քեզ առաջնորդի։ Սա լուրջ հարց է, որը որ տալիս են այն մարդուն, ով առաջի անգամ միգուցե պիտի լսի Հիսուսի մասին։ Ու տարիներ անցնում, 20 տարի ոմանց համար, 10 տարի, 30 տարի, ու եկեղեցին հավաքվում է էլի Քրիստոսի անվան շուրջ, ու հովիվ ասում է, լսի, իմ քույր ու իմ եղբայր, դու որ եկել ես, դու ուզում ես, որ Աստված քեզ առաջնորդի։ Շատերը նույնիսկ մոռացել են, պաստորեն քրիստոնեությունը կայանում է նրանում, որ Աստված ինձ առաջնորդի, բայց գիտեմ քրիստոնեությունը ուրիշ ձև է, ես գլուխս տնկած գնում եմ, Աստված էլ հետևից գալիս ասում է ես քեզ կօրհնեմ, չէ, տենց չի։ Հակառակն է քրիստոնեությունը։ Աստված քեզ առաջնորդում է։ Աստված քո հետևից չի, դու դիմացից գլուխը տնկած գնում ես, կները քեզ բարս համար։ Իմ մոտ էլ է երբեմն տենց լինում, որ հետևից խփում ասում է տղես, շատ ես գնացել, կանգնի։ Ես եմ դեմից գնում, ես եմ դիմացից։ Դու ուզում ես, որ Աստված առաջնորդի քեզ։ Եթե ուզում ես կանգնի ոտքի, մենք աղոթ կանենք։ Միգուցե դուք ասես, ես ինչ տարօրինակ քարոզ է, չէ որ մենք 20 տարվա հավատացյալ ենք, բայց երբեմն 20 տարվա հավատացյալը մոռանում է, որ քրիստոնեությունը հենց կայանում է դրանում, որ Աստված ինձ առաջնորդում է, որ Աստված է Տերը, ես չեմ Տերը, ինքն է Տերը, ես չեմ հայրը, ինքն է հայրը, ես զավակն եմ, ես եմ ենթարկվում, ինքն է առաջնորդում, սա կարևոր է սիրելիներս, հալելույա, Հովհաննես 14:23, կարդում եմ ու աղոթ կանեմ, Հիսուսը պատասխանեց և ասեց նա, եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքերը կպահի, ինչ հասարակ խոսք է, ինչ խորը խոսք է, եթե մեկը ինձ սիրում է, իմ խոսքերը կպահի, Եվ իմ հայրը կսիրի նրան և նրա մոտ կգանք և բնակություն կհաստատենք նրա մոտ։ Աստված այսօր ուզում է գա քո մոտ, գա քո մեջ ու հայր ու որդի բնակություն հաստատեն։ Բայց մի հատ բան է պետք։ Առաջնորդություն։ Ես ուզում եմ, որ դու ինձ առաջնորդես։ Ես ուզում եմ այդ ներգործող զորությունը։ Եկեք աղոթ կանենք։ Հալելույա Տեր։